Factor TV, Hura, Helsinki, Ankara, Katia, Kana, Asamblea, Ivana, Zori, Grasenia, Kire, Kavar, Irava, Pașpan, Arthur, Sakunz, Nebardes, Pan Sakunz. Ierkutari, Araj, Henza, Isor, Paterezmi, Bot, Paitet, Mergel Hiev, Ait, Ahasar, Sur, Razmekan, Gorcoi, Sunersk, Svetin, Adrvejani, Rekavar, Tian, Kormitz, Hazaravur, Zoher, Hiev, Haikakan, Kormitz, Ev, Adrvejanakan, Meng, Naiv. Cursul neuronațean tarasnerii. Te-ai scovat pauza când ar cumnere, հասարակություն, իշխանություն, անդիմություն, երևի թե ինչ երյակ վերցնենք, այո։ Չէ, պետք է դիտարկել, որ շատ բազմազանն են, այսինքն չկա այդպիսի մի հասկացություն, որ ասենք թե միավորի ամբողջացնի, այսինքն եթե հասարակություն նկատի ունենք վերանալով այդ տարանջատումներից, ապա դա մի քիչ շատ հիմնավոր չի լինի։ Voi պետք է ձեր հարցին պատասխանը ինքս հասցեական։ Իշխանությունը դասեր քաղեց արդյոք թե ոչ, մանավանդ որ նոյեմբերի 9-ից հետո, զինադադարի ստորագրումից հետո, այդ հայտարարությունից հետո մի անգամ էլ եղավ արտահերթ պարլամենտական ընտրություններ, ստացավ վստահության քվե, այսինքն հասարակությունը այնուամենայնիվ այլ տարբերակ չտեսավ, քան վստահելու ներկա իշխանություններին, լուծելու այն խնդիրները, որոնք քիչ եկային մինչև 20 թվականը, 18-ից մինչև 18 թվականը կուտակված, նաև նոր խնդիրները, բայց պետք է ասեմ, որ իշխանության կողմից 44-օրյա պատերազմով պայմանավորված եւ դրա հետևանքով եւ դրան հանգեցած պատճառների եւ դրա հետևանքով առաջացած նոր խնդիրների վերլուծման, գնահատման, եզակացություններ կազմելու եւ նաեւ մոտեցումները փոխելու ուղղությամբ ցավոք սրտի մենք որևէ փաստ չունենք որպես վկայություն ներկայացնելու, որ նման եզրահանգումներ կամ պատշաճ արվել են, սա մեկ։ Երկրորդը, ազգային ժողովը հանձինս թե կառավարող, այսինքն մեծամասնության եւ թե փոքրամասնության դուրս չեկան փոխադարձ մեղադրանքների այդ խոսույթից եւ օրակարգի հարց չդարձեցին հենց եզրահանգումներ անելու այդ խնդիրը, որը առավել քան արդյական եւ առավել քան կարեւոր է պետության եւ քաղաքացիների անվտանգության ապահովման տեսակետից, այսինքն մնացին ամեն մեկը կաղապարված եվ իրար այն եւ փոխադարձ մեղադրանքների հնչեցումը, որում նույնպես օբյեկտիվության ու սուբյեկտիվության տարերը մի այնքան են խառնված, ես մեծամասամբ կասեմ, որ դրանք ավելի շատ պարզունակ են, դու ես մեղավոր ես, մեկը դուք եք մեղավոր ես, դու դավաճանեցիր, դու այսինքն այդ պիտակավորումներից, թիրախավորումներից դուրս չեկան։ Հասարակության մեջ իհարկե պայմանավորված այդ երկու հիմնական սյուներով կա մի փոքրաթիվ խումբ, որը գտնում է, որ այնուամենայնիվ պետք է կատարել ինչ-որ քայլեր։ Առաջարկություններ այս իրավիճակից դուրս գալու վերաբերյալ շատ քիչ են հնչել ցավոք սրտի, կամ եթե հնչեցվել են, նույնիսկ դրանք քննարկման պատճառ առարկա չեն դարձել։ Ինչն է ամենահիմնական դասը իմ համոզմամբ, որ պետական ինստիտուտները, որոնք տարիներ շարունակ գործել էին մի կոնցեպտի շրջանակում եւ այդ կոնցեպտը ոչ թե ինքնիշխանության վրա էր կառուցված, թող հեքիաթներ չպատմեն, ավելի շատ կառուցված էր ամբողջությամբ ԵԱՏՄ, ՀԱՊԿ, ռուս-հայկական այդ պայմանագրերի կոնցեպտի վրա, սա էր ամբողջ պետության կոնցեպտան, Հայաստանի Հանրապետության պետության կոնցեպտան, որպես այդպիսին կառուցվել է
այդ համաձայնագրերի, պայմանագրերի միջպետական նկատ ունեմ հայ-ռուսական, այնուհետև ՀԱՊԿ եւ այնուհետև ԵԱՏՄ-ը ունեմ այդ պայմանագրի վրա։ Այդ կոնցեպցիան զախողվել է։ Թե տնտեսական, թե քաղաքական, թե պաշտպանական եւ թե անվտանգային եւ թե ընդհանրապես քաղաքական առումով։ Ձախողվել է, բայց դա ընդունվում եւ ընկալվում է, ոչ միայն որ այն, որ ձախողվել է, որ մնալ այդ համակարգի մեջ օր-օրի ավելի է վտանգում քո պետականությունը։ Ամբողջ խնդիրը կարում է նրանում, որ եզրահանգումներ անել այդ տեսակետից, որ այս ամեն ինչի իրավիճակը մի դեպքում պետական ինստիտուտների, ոչ կենսունակությունը, ոչ արդյունավետությունը, ոչ հաշվետվ, ոչ թափանցիկ լինելը, կառավարման այն որակը, որ կա, դա չի կարող ապահովված լինել այդ գտնվելու այդ համակարգ, այլ չեմ խոսում նույն սահմանադրության հետ կապված, հա, դրեցին մի սահմանադրություն, որը ես չեմ հոգնի ասելու, ինքը ճգնաժամներ ոչ թե լուծող է, ինքը պետք է նաև ճգնաժամներ, այդ ճգնաժամերը առաջացնող եւ ճգնաժամերի ժամանակ ընդհանրապես լուծումներ տվող չի, եւ դրա համար միակ հույսը մնում է փողոցը եւ մարդիկ, որոնք փորձելու են պետական ինստիտուտների ճգնաժամը հաղթահարման որպես միակ ձևը գտնել ընդվզումը գոյություն ունեցող հա պետական ինստիտուտների անգործության կամ ոչ արդյունավետության վրա։ Այսինքն, տեսեք, եւ նաեւ քաջություն չունեցան ընդունելու, որ իմ նշած այդ կոնցեպտների հիման վրա Հայաստանի Հանրապետության, կառուցված Հայաստանի Հանրապետության համար, որը ձախողվեց, պատասխանատու են։ Ներկա իշխանություն դուրս չեկավ այդ ծիրից, այդ կոնցեպտից, շրջանակից դուրս չեկավ, վկան էին հավաստիացումները, բացառությամբ այս վերջի հայտարարությունը, որ դժգոհում են ՀԱՊԿ-ից եւ այն, բայց դժգոհելով չի խնդրում։ Բայց երկու օր առաջ դրանից Նիկոլ Փաշինյանն ասում էր դուրս չեք գալու ՀԱՊԿ-ից եւ ՀԱՊԿ-ից։ Որ ուրիշ հենց այդ, որ արդեն իսկ ցախողված։ Գիտեք, հետաքրքիր չէ, նախկիններն ասում են, որ մենք եղնենք, մենք ավելի արդյունավետ կօգտագործեինք եւ Ռուսաստան մեզ ավելի շատ է վստահում, բայց խնդիրը կանում է նրանում, որ Ռուսաստանը փոխվելով, տեսեք, մի պետություն, հանձինս Ռուսաստանի Դաշնության ռեժիմը փոխվելով, այսինքն վարկագիծը փոխելով, փոխում է ամբողջ այդ կառույցի մթնոլորտը, հա, որը նման բան չկա, ասենք թե այն պետություններում կամ այն կամ ինչ պետական կառույցներ, որպեսին ասենք Եվրոպական միությունն է։ Հիմա Եվրոպական միությունում թե Մակրոնը կլինի, թե Սարկոզին կլինի, հա, Եվրոմիությունը որպես կառույց ինքը իր կենսունակությունը երաշխավորում է։ Ունի արժեքային հիմքը կառուցած։ Եվ ոչ միայն արժեքային հիմքի վրա արդյունավետ գործիքները, հա, կամ կարող է ընդհանրենք Իտալիայում հիմա ասենք թե ծայրահեղ աչերն են, հա, իշխանություն ձևավորելու հայտ ներկայացը, բայց դա ի՞նչ է ազդելու է Եվրոմիության վրա, կամ ընդհանրենք Մեծ Բրիտանիան դուրս եկավ Եվրոմիությունից, դա ազդեց Եվրոմիության վրա, ոչ, հա, այսինքն այստեղ եւ այսպես քաղաքական կամ տնտեսական ապահարզանը Եվրոմիության եւ Մեծ Բրիտանիան որևէ էական ազդեցություն չունեցավ Եվրոմիության կենսունակության վրա, կամ նույնը ՆԱՏՕ-ն, ՆԱՏՕ-ն որպես միջպետական, հա, պաշտպանական, ռազմաքաղաքական, որտեղ նա ոչ միայն ռազմական է, այլ ռազմաքաղաքական, ի տարբերություն ՀԱՊԿ-ի, որը միայն ռազմական է, այնտեղ քաղաքական կոմպոնենտը որպես այդպեսին, հա, որպես չի ներկայացված։ Վերջերս պարզվեց ռազմական էլ չի, խորհրդատվական է ՀԱՊԿ-ը ավելի շատ։ Դե խորհրդներ են տալիս։ Բայց ես ինչ եմ ուզում ասել, որ այդ կառույցներում ԵԱՏՄ-ը եւ ուրեմն ՀԱՊԿ իրենք կենսունակ չեն, որովհետև պայմանավորված են մեկ ռեժիմի, դա կենտրոնական առանցքային պետության, ուրեմն Ռուսաստանի Դաշնության քաղաքականության պայմանավորված, եւ այդպես էր միշտ։ Եվ որ նախկիններն ասում են կաշխատացնենք, ապա ինչ էին, ինչպես էին աշխատացնելու, երբ որ Ռուսաստանի Դաշնությունը ասենք թե ագրեսիա աներ ու արեց ընդհանրապես ժամանակ 2014 թվականին, դուք եք, չէ՞, վերջին հաշվով։ Ես նախկինների ամբողջ քաղաքականությունը համարում եմ սողացող կապիտուլյացիոն քաղաքականություն։ Պարզ եմ ասում դա, շատ հստակ, կարող եմ դա հիմնավորում եք, որովհետև այդ կոնցեպցիան ի սկզբանե ձախողված էր։ Ներկա իշխանությունը այդ ձախողված կոնցեպցիայից դուրս գալու քաջությունը չունեցավ։ Այս վերջի հանդիպումները ես չգիտեմ դրանք ինչքանով կհամարենք որպես արմատական կոնցեպտուալ փոփոխության քայլեր, բայց բոլոր դեպքերում փաստը մնում է փաստ, որ դեռևս մենք մնում ենք
rus haikakan paymanagreri shorjanaknerum hapki yev yehatmi shorjanaknerum en depkum yevor ayn padjamichosnere vor Rusastani dashnutsyan dem amenamech shukan unetsogh che hishumek nakhtinen asmen va Rusastani amenamech shukan yehatmi mech shukan yev aylan hima yehatmi ait mech shukan padjamichosneri sahmanapakumneri tak e Որտեղ է ձեր շուկան։ Ես ուզում եմ մի մեջբերում անենք, պարոն Սակունցու, շարունակեք։ Անվտանգության խորհրդի քարտուղարը այս օրերին Միացյալ Նահանգներում է, երեկ Նիկոլ Փաշինյանը Ֆրանսիայում էր, հայ դատի գրասենյակ առանց որևէ հղման, այսպիսի տեղեկություն էր հրապարակել, թե Միացյալ Նահանգներում քննարկում են Հայաստանի զենք վաճառելու հնարավորությունը։ Ռուսաստանն է մեր ճակերտավոր դաշնակիցը, մենք հապկում ենք, բայց մեր ժողովուրդը այս օրակնկալիք ունի, որ Միացյալ Նահանգները կաջակցի։ Դա է օբյեկտիվ իրականությունը։ Եվ տեսեք, հիմա Փելոսի հետ Հայաստան ժամանած կոնգրեսականներից Ջեքի Սփիերը օրերս Ամերիկայի հայկական համագումարի քննարկմանը սա է ասել, որ ԱՄՆ դաշնային կառավարություն պատրաստ է Հայաստանին ռազմական աջակցություն ցուցաբերել, բայց մենք չենք կարող Հայաստանին զենք տրամադրել, որը կընկնի Ռուսաստանի ձեռքը, ուստի դրա համար էլ մեր ձեռքերը ինչ որ առումով կապված են։ Օրերս Հայաստան չմասնակցեց Ղազախստանում հապկի այդ զորավարժություններին, այ ինչպես է հնարավոր հավաստիացնել ամերիկացիներին, որ չէ, աջակցեք մեզ, մենք Ռուսաստանի ձեռքը այդ զենքը չենք տա, հապկից դուրս գալ այս դեպքում պարտադիր է թե ոչ։ Նախ առաջերտին ինձ համար տարօրինակ է, որ հայ դատն է արդեն նման հայտարարություն տալիս, հայ դատը չպետք է նման հայտարարություն անի, եթե նույնիսկ հավաստի տեղեկություններ ունի, որտեղ դա համարում եմ արջի ծառայություն, եթե ես նույնիսկ իմանամ եմ, նման հայտարարություն չեմ անի։ Մինչև չկայանա գործը։ Մինչև նախ չկայանա, եւ երկրորդը շատ լավ ինչա չգիտակցեմ, որ նման տեղեկատվությունը ինչպիսի արձագանքի կարող է արժանանալ, չէ՞, վերջին հաշվով։ Այսինքն այստեղ տեղեկատվության հաղորդողը պետք է երևի թե պատասխանատվությունն ա դրա հնարավոր հետևանքների եւ հնարավոր ռիսկերի մասին։ Ինչ վերաբերվում է Նենսի Փելոսի արտահայտության, ապա դա շատ ճշմարիտ է։ Սա Ջեքի Սփիերն էր, բայց Փելոսին էլ էստեղ գտնվելիս նա քննիքը կանում է հետևյալը։ Ու հարցի իմաստը այդտեղ, որ մենք քանի որ վստահ չենք, որ մեր մատակարարած կամ աչակություն որպես տրամադրված զենքը չի հայտնվել ռուսների մոտ, հիմքում ընկած է հետևյալը. Ինչքանով է Հայաստանը ինքնիշխան։ Ինքնիշխանության մասին է, չէ՞, խոսքը։ Այսինքն դու ունես բավարար չափով ինքնիշխանություն, որպեսզի քո հետ պայմանավորվեմ եւ իմ պայմանավորվածության արդյունքները չձախողվի։ Մեկ, երկրորդը, դու կարողանաս կամք դրսեւորես, որպեսզի հետամուտ ունես այդ պայմանավորվածությունների իրականացմանը եւ այդ պայմանավորվածությունների արդյունքները որևէ մեկի կողմից կասկածի տակ չդրվի եւ կարողանաս այդ կասկածները դիմագրավես։ Ի վերջո սա է, հա՞։ Որտեւ եթե ասումա ուղակի ասում, իմ մատակարարած զենքը չի հայտնվել Ռուսաստանում, իսկ միանշանակ է, որ չի ուզենա հայտարարել, որովհետև հայտնվի, որովհետև Ռուսաստանը հիմա ագրեսիա է անում Ուկրաինայի դեմ, այսինքն դուս կգա Միացյալ Նահանգները օգնում է Հայաստանին իր անվտանգությունը ապահովելու համար, իսկ Հայաստանի անվտանգության համար մատակարարված զենքը կարող է հայտնվել Ռուսաստանի կողմից եւ Ռուսաստանը օգտագործի որպես զինամիջոց սպառազինություն Ուկրաինայի դեմ ագրեսիայի նպատակով, այսինքն անուղակիորեն Միացյալ Նահանգների ոչ կարող է համ պատժամիջոցներ սահմանի ագրեսորի դեմ եւ միաժամանակ էլ իրանից անկախ, հա, միջոց դա պատասխանատու պետք է զենքով օգնի Ռուսաստան։ Եվ այստեղ Հայաստանին ուղղված հարցը, դու ինչքանով ես եւ քո ինքնիշխանության տերը, հա, եսա կոնցեպտուալ հարց է, այսինքն դու ինչքանով ես տիրապետում քո տարածքում իրավիճակին, սա շատ էլիտ կարող ենք շատ, ինչքանով ես դու գիտակցում, որ քո անվտանգության խնդիրների լուծումը եւ օրինակի համար Ուկրաինայի, որ ինքը անվտանգության խնդիրներ ա լուծում, դրանք տեսնում մեկ միասնական դաշտի մեջ ի վերջո, որտեղ այստեղ քաղաքակրթական ընտրության խնդիրն է, այսինքն ի վերջո Հայաստանի Հանրապետություն, հանձինս ներկա կառավարություն, դու ընտրություն կատարելու ես, մնալու ես հակաքաղաքակրթական ագրեսիվ պետությունների, պետության հիմնական, հա, գլխավորությամբ կառույցի ներքո, թե ի վերջո քաջություն ես ունենալու եւ դուրս ես գալու, կարելու կատարելու ես քո, չեն ասում որ միացի ՆԱՏՕ-ին, չեն ասում որ միացի ԵՄ-ին,
Բայց ասում են դու ընտրություն կատարի, դու շարունակելու ես ագրեսորին համայնս քո դաշնակիցը, թե ոչ։ Եվ այդ առումով շատ տարօրինակ է, եթե մի ձեռքով դու ագրեսոր ես համարում, դա այդպեսին է Իլխան Ալիևի ռեժիմին, իսկ դա իսկապես այդպես է, ապա դու ոնց կարող ես մեկ այլ ձեռքով ագրեսոր չհամարես Պուտինյան ռեժիմին։ Միգուցե համարում եմ, բայց հետևանքներն են սարսափելի պատկերացնում։ Հետևանքները արդեն սարսափելի են։ Այդ Բախում Ռուսաստանի հետ այդ գիտեք, Ռուսաստանը Բախումը Ռուսաստանի հետ, Ռուսաստանը արդեն իսկ բազմիցս հայտարարել է, հա, որ ինքը հետ խորհրդային տարածաշրջան դիտարկում է իր տարածքը։ Նախկին խորհրդային պետությունները համարում էին արհեստական։ Պատերազմի հիմնավորումը դա էր։ Այո։ Եվ հիմա, բայց դա նոր չի։ Դա միջև էս պատերազմն էր ասել։ Հիմա դու դա ռիսկ գնահատում ես, թե ոչ, եւ կամ եթե ռիսկ գնահատում ես, տարբերակը գտել ես, որ սուսուփուս մնաս, չբարկացնես այսպես կոչված ցարին, թե այնուամենայնիվ ցարը ինչ որ ժամանակ բարկանալու է կամ ցարը չի լինելու, հա, այդ դեպքում դու ինչ ես անելու։ Այս սա հարցեր են, որոնք ոչ մեկը չի համարցակվել լուսում տալ, ավելի շատ բան են արել, ընտրել են խելոք մնալու, հա, ծպտուն չհանելու տարբերակում, բայց զուգահեռաբար շատ լավ էլ աշխատել են, կոռուպցիոն մեխանիզմներն են գործի գցել, չէ, վերջնաշու իրենց բիզնես, այսինքն ասել են, դե լավ, քանի դեռ ռուսական այդ այսպես կոչված երաշխիքներ կան, մենք հանգիստ կառավարենք այնպես, ինչպես ցանկանում ենք, եւ զբաղվենք միայն մեր բարեկեցությամբ։ Երբ որ առանցին դեպքերին ասում, բա քայքայ զեվան, արդեն իսկ այն պետական ինստիտուտները, որոնք այդ պետական ինստիտուտի այն վիճակը, որում գտնվում են, դրանք գործում են մեկ մեխանիզմով, կոռուպցիոն մեխանիզմով, ներկայ իշխանությունը չկարողացավ ապամոնտաժել այդ փթած անարդյունավետ, հա, համակարգը, եւ ինքը պատասխանատվություն է կրում ոչ թե այդ փթած անարդյունավետ պետական ինստիտուտները ստեղծելու, ձևավորելու, այլ չափամոնտաժելու, եթե նույնիսկ փորձել է ապամոնտաժել, ապա նաեւ նոր արդյունավետ մեխանիզմներ եւ պետական ինստիտուտներ չձևավորելու համար, սա մասին է խոսքը։ Այսինքն, եւ այս առումով, երբ որ մեղադրում են, ասում, տեսեք, բա ժողովրդավարությունը եւ այլն, բա մեղավոր է այս ամեն ինչի մեջ, բայց հազար անգամ եւ բազմից ասել եմ, ինչպես կարելի է մեղադրել մի բանի, որը գոյություն չի ունեցել որպես այդպեսին երկար տարիներ։ Ժողովրդավարությունը ավտորիտար ռեժիմի նման չէ, որ միանգամից այսպես բոլորը մոբիլիզացնի, հա, եւ սեղմակով, հա, միանգամի այսպես ճկուտով, հա, այսպես բանով կառավար, չէ, գործողության գցի ամբողջ պետական ապարատը, որը հիմա գործի ակցում ցույց տվեց Ռուսաստանի Դաշնությունը։ Այլ հարց է, որ դու չունենալով այն ռեսուրսները, որը նավթային երկիր ունի, ասենք մի հատ Ադրբեջանը, ասենք, թե որը այն ինքը նույն ավտորիտար բռնապետական ռեժիմ լինելով ուներ նաև նավթային ռեսուրսներ, եւ ինքը դա սկսեց զարգացնել իր հիմնականը, ոչ թե իր կրթական, առողջապահական համակարգը, տնտեսական համակարգը, չկա այդպիսի բան, ինք համբուշովին ռազմական, հա, իր ուրեմն կառույցը հզորացրեց, այնպես որ երբ որ ասում են ժողովրդավարության կամ ավտորիտար, ապա պետք է ամբողջը դիտարկել։ Զինված ուժերը նաև այդպիսիներ խորթային միությունը, չէ՞, վերջնաշով միջուկային զենք, չգիտեմ, ռազմական, որը ըստ էության Պուտինյան ռեժիմը չկարողացավ պահպանել, ինչի համար, որովհետև ինքը զբաղված էր կոռուպցիայով եւ ոչ թե պետական ապարատի կամ իր ուրեմն ընդհանրապես տնտեսության սոցիալական օրգանիզմների, հա, կրթության եւ այլն, այդ ամիջի հարցերով որական աչք չափավ։ Այո, այսինքն այստեղ արհեստական, եւ ես առումով պետք է լինել օբյեկտիվ, եթե ուզում ես թիրախավորել ժողովրդավարությունը, իհարկե կարող ես թիրախավորել անտեսելով այդ տոտալիտար կամ բռնապետական ռեժիմի բունեությունը, այսինքն նա կարող են անել, որ նա ոչ թե զարգա, նույն ինչ Ադրբեջանում տնտեսության զարգացումը ա եղել, նավթա, նավթա վաճառում, եւ այդ նավթային հարստությունը հիմա վրա Ալիևը ոչ միայն իր կլանի մասին ա մտածել, իսկ դրա մասին բազմաթիվ կոռուպցիոն սկանդալներ ա եղել Ալիևի, այլ նաեւ իր ռազմական պոտենցիալն ա հզորացրել Թուրքիայի աջակցությամբ։ Ես ուզում եմ մի օրինակի վրա խոսենք, այսինքն այստեղ մնացած առումներով ինքը ժողովրդավարության մասին չխոսքա, Հայաստանում ժողովրդավարության ժողովրդավարական գործընթացները նորն ու սկսեցին 18 թվականին, նոր հանրությունն է կամ կարտահայտել ժողովրդավարական փոփոխություններ կատարելու, երկու տարին թող հանկարծ բան չան, երկու տարին ժողովրդավար, երկու տարվա ընթացքում ժողովրդավարություն դու չես ստեղծում,
Այսինքն ժողովրդավարության ստեղծման մասին, ժողովրդավարական մեթոդների, կառավարման ձևերի ներդրման համար 2 տարի չէ։ Պետությունները տասնամյակներ են գնում։ Եվ այդ հարվածը հենց այդ գործընթացին շատ պետք է հասկանա։ Եվ հիմա երբ որ բանը քաղաքական հայտարարություն է արվում, որ Հայաստանը ժողովրդավարության ճանապարհը, բայց ժողովրդավարության Միացյալ Նահանգները ժողովրդավարության մասին հայտնել անկախության մասին եւ սահմանադրության, հա, իրենց հրճակմամբ հայտարարեցին որպես բան, անկախ պետություն եւ ժողովրդավարության ճանապարհով գնացող պետություն, բայց հողը միանգամի ժողովրդավար չէին։ Եվ առանց Ֆրանսիայի աջակցության նրանք չէին կարող դիմագրավել ուրեմն Մեծ Բրիտանիայի որպես կայսերական կայսրություն դրա հարձակումներին, բլոկադայի են ենթարկվել վերջով։ Ես ուզում եմ, պարոն Սակունց, մի օրինակի վրա շարունակենք մեր զրույցը, ժողովրդավարությունը որպես անվտանգության հովանի, այս բանաձևը օրերս մենք տեսանք հենց մեր մաշկի վրա։ Մենք այո կարող ենք էլի քննադատել իշխանություններին ընդդիմությանը հակաժողովրդավարական ինչ որ գործողությունների մեջ կամ ամբողջովպես նվիրված չլինելու կամ ռեֆորմներ չանելու դանդաղեցնելու մեջ, բայց այդուհանդերձ Հայաստանը այսօր գոնե համարվում է իր դեմքով, հա, ժողովրդավարական կամ ժողովրդավարական ձգտումներ ունեցող պետություններ, եւ Նենսի Փելոսին Հայաստանի անունը թվարկում է Ուկրաինայի եւ Թայվանի կողքին, այսինքն շեշտադրելով շատ կոնկրետ ժողովրդավարական պետություններ, որոնք հարձակման են ենթարկվել ավտորիտար ռեժիմների կողմից, եւ Հայաստանը ասում է ճակատ է, ժողովրդավարական ճակատ է, հա, ավտորիտար պետությունների դեմ պայքարում, այսինքն շատ կոնկրետ թիրախավորվում է, որ մենք պետք է աջակցենք ժողովրդավարական պետության։ Ջո Բայդենը, Միացյալ Նահանգների նախագահը, Հայաստանի անկախության ուղերձում հետաքրքիր նշում է անում, Միացյալ Նահանգները կշարունակի աջակցել հայ ժողովրդի ժողովրդավարական ձգտումներին, ինքնիշխանությանը եւ անվտանգությունը, եւ ասել է, որ ռազմական այս գործողությունները ընդգծում են երկու պետությունների դիվանագիտություն կրկնապատկելու անհրաժեշտություն, որպեսզի Հայաստան կարողանա նայել դեպի բարգավաճ եւ խաղաղ ապագա։ Միացյալ Նահանգները Հայաստանի կողքին են, կարելի ասել, նաեւ փլուզվեց այդ թեզը, ժողովրդավարությունը բութ անվտանգության, այսպես կասկածի տակ դնող գործոն, եւ հակառակը ապացուցվեց, որ ժողովրդավարական կերպարը կամ գոնե ձգտումները կարող են քեզ որոշակի հովանի տալ։ Ոչ, եթե մարդիկ ուզում են ժողովրդավարություն, մարդիկ, որոնք ժողովրդավարությունը որպես արժեք, որպես կառավարման մեթոդ, որպես ինստիտուտ թերագնահատել կամ անտեսել, իհարկե տարբեր պատրվակներ կամ բաներ կգտնեն։ Խնդիրը կան մենանում, որ 2 կամ 3 տարեկան երեխան հաստատ 15 տարեկան կամ 20 տարեկանի համեմատ, հա, որը կայացել է, այդ անհամաժեք են, չափելի չեն, այսինքն մենք հասկացությունը երբ որ կիրառենք, պետք է նայես թե այդ հասկացությունը տվյալ դեպքում ինքը ինչքանով ան նյութականացվել։ Մենք արդյոք որպես մենք ձգտումների մասին ենք խոսում, եթե ճիշտ եմ նշում, որ հայ ժողովուրդը ակնհայտ հազարավոր, 100,000 մարդիկ դուրս են եկել, դա իրեն ձգտման մասին է խոսքը, բայց դա նյութականացնելու որպես ժողովրդավարական պետություն, դա 2-3 կամ 4 տարվա ընթացքում չէր կարող լինել, եւ անդադար հարվածվում էր, հա, իշխանությունն էլ իհարկե կար ժամկետում հետամուտ չեղավ, իշխանությունը նաեւ ես առիթունեցել եմ ասեմ կոնցեպտուալ առումով աշխարհակաղակական վեկտորը չփոխեց ըստ դրա այդ ցկտումների, մնաց տոտալիտար, հա, այսինքն մի ձեռքով չես կարող ժողովրդավար լինես, մյուս ձեռքով հակաժողովրդավարական ուժերի հետ նույն բլոկում լինես, հա, սա նոնսենս է, սա անհամատեղելի է։ Եվ հիմա այս առումով իհարկե մենք Ուկրաինան 2013 թվականի երբ որ Եվրոմայդանով ուկրաինացիները հայտարարեցին եւ իլուր աշխարհի, հա, եւ իրենց ձգտումը արձանագրեցին, որ իրենք ժողովրդավարական ուղղության պետք է գնան, իրենց արժեքը դա է, ուղությունը դա է, եւ Յանուկովիչ իշխանությունը հերացրեցին 14-ից մինչեւ 22 թիվը, չէ՞, 8 տարի, 8 տարի ժամանակ ունեին, բայց նույնիսկ այդ ժամանակը բավարար չէր, հա, որպեսզի կարողանային այնպիսի մի ռեժիմի, ինչպեսին ասենք, թե Ռուսաստանի Դաշնությունը դիմագրավելու։ Պարզ չէ՞, որ ասենք շատերն էլ հույս չունեին, որ կդիմագրավեն, բայց մարդիկ դիմադրեցին։ Միաժամանակ նաև իհարկե աչակցությունը եղավ։ Ուկրաինայինով աչակցումը Չինաստանը կամ Հյուսային Կորեան,
Չէ, Ուկրաինան առաջարկում է ժողովրդավարական պետությունները։ Հիմա Գեցալ նանգները ինչու աջակցեց Հայաստանին, Ադրբեջանը այս ագրեսիան նախ կանգնեցրեց, դատապարտեց, հիմա Դեփրայսը հերթական անգամ կոչ արել Ադրբեջանի զորքերը հետ քաշել։ Եթե մենք ոչ Ամերիկայի դաշնակից ենք, ոչ էլ։ Որովհետև Հայաստանի Հանրապետության ժողովուրդն է 2018 թվականին հայտ ներկայացրել կամ կդրսևորել, որ իրանք ժողովրդավարական ճանապարհով են գնում։ Հենց իմ ասածը հաստատվեց, որ ժողովրդավարական ձգտումը կարող է քեզ բերել գոնե Հովանի քաղաքական դիվանագիտական։ Չէ, Հովանի մասին ի՞նչ խոսքը։ Ժողովրդավարական արժեքների եւ իսկությունների ձգտումը դա քիչ է, դա պետք է նույնիսկ կրկնում արմատավորվի ինստիտուտների եւ իրավական նորմերի եւ կրթության եւ այլն։ Մենք հիմա դուք ասում եք կրթական համակարգում ժողովրդավարություն, որպես այդպեսին դեռևս չկա, որովհետև ակադեմիական ազատությունը, ռազմակարծություն չկա, դեռևս մենք չենք ռեֆորմի ենթարկել այս կրթական, հա, այնպես որ եկեք քաղաքական ենթադրենք ընտրությունները, որոնք թեկուզ խախտումներ եւ այլն, բայց այնուամենայնիվ այն լայնածավալ ընտրակաշարքներն ու ահաբեկումները, ընտրողները չկա, չէ՞, փոխվել է, բայց դա չի շاؤنակվել, չի տարածվել այնպիսի կարևոր հաստատությունների վրա, ինչպեսին ասենք թե կրթական համակարգն է, դպրոցից սկսած մինչև տարբեր բուհեր, հա, այնպես որ եկեք օբյեկտիվորեն նայենք ժողովրդավարությունը, դեռ նոր ուրեմն ոտքի, հա, այսպես process-ի սկզբում է, ոնց որ Ուկրաինայի ասեցի, բայց այստեղ խնդիրը հետեւյալն է, դու կարողացել ես, այդտեղ քաղաքական ղեկավարման մասին է, կարողացել ես գնահատել քո ռեսուրսները, չէ՞, եւ այստեղ սրանում է խնդիրը, որ դու պետք է գնահատեիր քո ռեսուրսները այն իմաստով, որ ունես պատշաճ անհրաժեշտ ռեսուրսներ դիմագրավելու այդ հնարավոր արտաքին սպարտանքները։ Հիշեցնեմ, Նիկոլ Փաշինյանը մեր դաշնակից Ռուսաստանի դաշնակցությունը, եթե ուզենա, չի թողնի, որպեսզի լինի պատերազմը, դա խոսում են մասին, որ պատշաճ չէր գնահատվել մեր պաշտպանության ռեսուրսները, ավելին նաև պատշաճ չէր գնահատվել, որ այն հանգամանք, որ մի պետություն, որ ագրեսիա է կատարել հարևան պետությունների նկատմամբ, չի կարող ինքը մեկ այլ ագրեսորին դիմագրավի, հա, այստեղ առումով իհարկե հստակ պետք է որոշում կայացնել երկու անվտանգային սպառնալիքների կանխման, դիմագրավման համար որոշում կայացնեիր եւ օր առաջ դու զգայիր այն համակարգից, որը չի հանդիսանում երաշխիքի անվտանգության տակարակը, անվտանգության սպառնալիք է հանդիսանում, հա, ռուս ադրբեջանական ռազմավարական պայմանագիրը ինչի մասին է վկայում, ոչ հնոր չի, քի բանը Սերժ Սարգսյան ժամանակ չէր կնքվել այդ բանը, երբ որ Վոլոդինը 3 Բաքվում Ալիևին ասում էր, եկեք այդ հրճակագիրը մեր դաշնակցային իրավական տեսք տանք, կտան, ես միշտ տեսեք այնքան ակնհայտ է ամեն ինչ, որ հիմա ժողովրդավարությունը ամենասպեղանին չէ բոլորի, նկատի ունեմ ռեսուրսի առումով, նա ժամանակի ընթացքում կարող է, նա ինքը մտածելակերպ է, ինքը մոտեցում արժեքային հենքի վրա, եւ նա միանգամից, երբ որ դու չկայացած ես, հա, դեռևս չի կար, դու մեղադրես նրան, որը դեռևս ձևավորման փուլում է, իսկ կոշտ ավտորիտարիզմը, դա կոշտ ուրեմն ուժ է, հա, որի համար մեծ խելք պետք չի կիրառելու համար, ոսո տեսնում եք, զենքա կիրառում է, հզորացնում է զինամիջոցները եւ այլն, եստեղ մեղադրել, որ ժողովրդավարության մեղքն է, որ մենք պարտվեցինք, դակարակը ժողովրդավարության բացակայության երկար տարին, բայց 30 տարվա ընթացքում, եթե մենք ժողովրդավարական պետություն լինեինք, ես վստահեցնում եմ, որ մենք չենք լինի ոչ ՀԱՊԿ-ի մեջ, ոչ ԵՀԱՏ-ի մեջ, առնվազն գոնե նվազագույն, հա, ոնց որ Ֆինլանդիա կամ Շվեդիա, Իսրայել որևից է բլոկի մեջ, հա, Իսրայելը ժողովրդավարական ժողովրդավարական պետություն է, իր բոլոր խնդիրներով հանդերձ, եւ նա հետեւողական այդ մեթոդն է ընտրել, այդ ճանապարհն է ընտրել, եւ դա հիմա վրա իր պաշտպանությունը ձևավորել, որտեղ ժողովրդավարությունը պատասխանատվություն է իր քաղաքացիների առջեւ, Ալիևի համար կամ Պուտինի համար իր քաղաքացիների առջեւ պատասխանատվությունը 0 է իրենց ամբիցիաների համար, հա, բայց ժողովրդավարական պետության դեպքում քաղաքացին նկատմամբ պատասխանատվությունը պահանջում է այլ բնույթի լուծումներ ստեղծել, արարել, հա, համագործակցել, զարգացնել, եւ դա 1-2 տարվա ընթացքում չի լինի, հա, հիմա պարզ չի, որ ասենք թե եթե այն նկարտումները լիներ, ասենք թե Իսրայելի նկատմամբ 40-ից մինչև 51 թվականը չէր դիմանա,
Որտեւ նոր ձևավորում էր։ Ինքը այն ժամանակ օգտվում էր տարբեր արտաքին օգնությունների, ճիշտ է։ Բայց ինքը ժամանակը իզուր չի կորցրել։ Եվ մենք էս հարցը հերթական դասերի հետ խոսում ենք։ Մենք երկու տարվա ընթացքում եզակացություն արել ենք, դասերին քաղել, թե ոչ։ Ես ասում եմ ոչ։ Որտեւ բանը չի, հապկից դուրս գալը ինչու՞ է կայանում, կամ ասենք թե ԵԱՏՄ-ից դուրս գալը։ Ինքը շատ հեշտ է, չէ՞, թղթի վրա գրել եւ տալ։ Ասենք թե գիտեք, մենք դուրս ենք գալիս։ Ու վերջ։ Դա պետք է բովանդակային փոփոխություն։ Դա բովանդակային հանձնարարություն եւ նախապատրաստում եւ քայլեր կատարես։ Ինքն ռուսկերը գնահատես եւ համապատասխան զուգահեռ դու բան անես։ Այսինքն եթե դու մի վիճակի ցանցում ես կատարում դեպի մեկ այլ վիճակը, ապա այս նոր վիճակի անցնելու հետ կապված այս անցման ընթացքում ռիսկերը գնահատես եւ դրանց կառավարման, նվազեցման եւ այս նոր վիճակում քո պահպանելու համար պետք է քայլեր կատարես։ Որն է այդ նոր վիճակը, պարոն Սակունց։ Այ իմ հարցը հետեւյալ կերպ ձևակերպեմ, ինչու էս հարցը առաջանում, հա՞, լավ, դուրս եկանք հապկից, ԵԱՏՄ-ից եւ այլն, չգիտեմ, իշխանություն գտավ իր մեջ այդ ուժը, մենք գիտենք, որ Թուրքիան, Ադրբեջանը շարունակում են այդ ճշտումական հռետորաբանությունը եւ քաղաքականությունը անգամ պատերազմից հետո, եւ մարդիկ կան ասում են, այ տեսեք, երբ որ մենք առաջարկում ենք Ռուսաստանին այլ ընտրանք փնտրել, Ռուսաստանին, որի ռազմաբազան այս վերջին պատերազմում չաջակցեց, ՀԱՊԿ զորքեր չժամանեցին եւ այլն եւ այլն, թեքվում ենք արևմուտք մեր կողմից Թուրքիանը։ Ասում են Ռուսաստանի այլ ընտրանքը Թուրքիան է, այդ հաջորդ թեզն է։ Երբ որ հրաժարվենք ԵԱՏՄ-ից, ՀԱՊԿ-ից, նշանակում է թրքանալ եւ այլն եւ այլն։ Գիտեք ոնց է բանը, Պուտինյան ռեժիմի սպասարկելու համար ամենատարբեր թեզերը կարող են բանանել։ Արևմուտքը Թուրքիան է, Հունաստանի արևելքն էլ Թուրքիան է։ Հետո Հունաստանի արևելքն Թուրքիան է։ Հա, կխոսա Չավուշօղլուն եւ այլն եւ այլն։ Եվ հիմա լուրջ հարցալ նաեւ ձևակերպվում, եւ մենք էլ հիշում եք հենց այս օրերիներ մենք հայտարարություններ ենք հղում նաեւ ՆԱՏՕ-ին, որ ձեր անդամ պետությունը ակնհայտ աչակցում է ագրեսիային։ Այո։ Ագրեսորին, չէ՞։ Կարող եք ասել, թե բա տեսակ, որ ոչ մի բան չեղավ։ Չէ, եղավ։ Մի անգամից չի լինում, մենակ մերը չէ։ Իսկ եթե դա պատկերացնենք, արվեր շատ ավելի շուտ։ Ոչ թե 2020 թվականի սեպտեմբերի 28-29-ը, այլ ավելի շուտ։ Երբ որ Թուրքիան Ադրբեջանի, հա, զինված ուժերի ռազմականացման, կամ երբ որ Թուրքիան Ռուսաստանի հետ ռազմական համագործակցության պայմանագրի են կրկնում, եւ դու ինչ ես ասում, թե հա դի թող իր հետ պայմանագիր։ Երբ որ ասում ենք, թե բա Ռուսաստանը Թուրքիայի ՆԱՏՕ-ի անդամ պետության հետ լավել համագործակցում է, մենք էլ համագործակցենք ՆԱՏՕ-ի մեկ այլ անդամ պետության հետ, չէ՞։ Ոչ մի խոսք չկա, ոչ մի բան չկա։ Այսինքն ինչի մասին է խոսքը։ Եթե խոս ասում են, որ մեր արևմուտքը Թուրքիան է, ես ասում եմ, թե Հունաստանի արևելքն էլ Թուրքիան է, հետո արևմուտք արևելքը ո՞րն է։ Այդ աշխարհական մանիպուլյացիաները, տերմինալոգիաների, հա, բերեք չդնեք այնտեղ, որտեղ բովանդակային ոչ մի բանակություն չունի, ավելի շատ թիրախավորում է։ Ահա։ Ոչ այնտեղ, այսինքն դու այնտեղ, որտեղ ռեալ աչակության հնարավորություն ունես, դա մերժում ես պիտակավորելու որպես արևմուտք զուտ աշխարհական հանգամանքով, հա։ Իսկ այդ չունենալով դրա փոխարեն հյուսիս կամ, հա, ունես եւ արևելքում եւ արևմուտքում, դա է քո աշխարհագրական դիրքը, թե հյուսիս թե հարավ։ Խնդիրը բա Իսրայելը ինչ ասի։ Իսրայելը ինչ ասի։ Հյուսիս, հարավ, արևելք, ինչ ունի։ Ինքը կատարեց շատ հստակ քայլեր վերջին հաշվով։ Առաջ երթին իր պաշտպանության համակարգը անընդհատ զարգացրեց, համագործակցելով, ի վերջո նա համագործակցել ամենասկզբին նաև խորհրդային միության հետ, հիշում եք, կամ որը շատերը անտեսում են, բայց տեսա, որ ինչ խնդիրներ կարող են առաջանալ, որովհետև ինքը ավելի շատ կօգտագործվի խորհրդային միության ձեռքին որպես միջոց, ինչպես շատ-շատ երկրներ, հրաժարվեց եւ սկսեց համագործակցել այնպիսի պետությունների հետ, հետո կասեն, թե բանա, բա հրեական լոբին բանում է, Միացյալ Նահանգներում։ Հրեական լոբին ամենտեղ է, Ռուսաստանում էլ է սովետական միության ժամանակ, չէ՞, վերջնաշով։ Եվ դեպ արևմուտքի հետ համագործակցության հետ հատկապես Միացյալ Նահանգների հանգեցնեց նա, որ հրեաների նկատմամբ հետապնդումներ սկսվեցին խորհրդային միություն եւ մեծ բանով։ Բայց քննիք, ինքը չի նայում, թե հետապնդումներ եղան թե չէ, չէ՞։ Պատկերացրեք, հրեաներն էլ մեղադրեին, ասեն թե բանա,
Ձեր պատճառով Խորհրդային Միության Հրեաները, ձեր պատճառով մեր նկատմամբ ստեղ հալածանքներ են բանում, ոնց որ մեզ շատ հայրենակիցներ, որ իհարկե շատ էր չէ, այլ որոշելի քաղաքական այսպես դիրքորոշ ունեցավ, ասում եթե այ դուք այդտեղ ռուսա Հայաստանում հակապուտինյան բաներ եք խոսում, մեր վիճակը ստեղ վատ անում, դուք պատկերացրեք այդ հրեաները, որոնք Խորհրդային Միությունում էին, նրանք ոչ մեկը չեն ասի քննադատել Իսրայելին, ասում են, բայց դուք ձեր պատճառով ենթադրենք, իրանք ասում են իրենց պետությունն է եւ իրենց պետության շահերից էին խոսում, հասկանում եք ոնց է, ասում չունեն նրանք փաստորեն, չգիտեմ ունեին թե չունեին, հարցը դա չէ, խնդիրը կարող են անում, որ ելնում են պետության շահից, ես ինչի՞ մա ավարտեմ, այսինքն այստեղ թեզը, որ մենք արևմուտքում Թուրքիան եւ Թուրքիան նույնականացնել արևմուտքի հետ, տեղին չի, որովհետեւ Թուրքիան արևմուտքի հետ արդեն լուրջ խնդիրներ է ստեղծել իր Պուտինյան ռեժիմի հետ համագործակցության բանով, այսինքն մի ձեռքով իհարկե բանը աշխարհությամբ փորձում է ասենք ռուսերին ասենք շուշիություն անի, հա, Էրդողանը մի ձեռքով լավ, ինքը լավ օգտագործում է Պուտինի հետ իր համագործակցությունը այս իրավիճակում, արևմուտքի վրա ազդեցություն ունենալու եւ իր շահերը առաջ տանելու, բան չենք ասում, բայց ինքը այլևս չի ընդունվում հիմա վստահելի գործընկեր, վստահելի գործընկեր, վստահությունը շատ կարող, եւ ես առումով երբ որ ասում եք թե հապկից դուրս գալ, մեր գործընկերների հետ էին խոսում, ուրեմն հապկից դուրս գալը վստահության վերականգնման այն հիմքն է, որ քիչ առաջ դուք ասում եք ինչ կտա, չէ, որ քո քեզ տրամադրած զենքը չի հայտնվի այնտեղ, որտեղ որ չի ուզում որ հայտնվի, այսինքն դու եթե կամք ես ունենում, թե չէ ինքնին նույնիսկ եմ կրկնում, խնդիրը ֆորմալ առումով հայտարելը չէ, որ սառեցնում ես կամ դուրս ես գալիս հապկից, խնդիրը վերաբերում է դրան զուգահեռ դու կամք ես դրսևորում, որ ինքնիշխան որպես պետություն քո տարածքում այնպիսի կառավարելություն ունես, որ տիրապետում ես, եւ որևիցե մեկը այստեղ չի կարող ինքնուրույն, հա, քայլեր կատարել, մեկ, երկրորդը դու որևիցե նման ճնշման, հա, չես ենթարկվելու, բավարար են արևմուտքի մեսիջները, ուղերձները կամ երաշխիքները, դուք լսում եք, որ իշխանությունները կատարեն այդ քայլը, գիտեք ես կարող եմ ասել, որ արևմուտքը միշտ է մեզ տարբեր հնարություններ ստեղծել, ամենա պրիմիտիվ, ամենա պարզագույնը Եվրոխորհրդի անդամակցությունը մեզ ինչ տվեց, մեզ տվեց իրավական համակարգի փոփոխության հնարավորություն, եվրոպական դատարանի որոշումները այնուամենայնիվ ազդեցություն ունեցել են պրակտիկայի և ունեցության փոփոխության վրա, Եվրոմիությունն է, որ մեզ առաջարկել է 2.6 միլիարդ եվրո փաթեթ, այլ հնարավորություն ասում այստեղ դրած է ներկայացեք ծրագիր փոխելու, այսինքն նույնիսկ անտեսելու ԵԱՏՄ-ի բան, ասում թե որտեղ դա, եւ դրա հաշին ենք մենք գոյատեւի Ռուսաստանը ինչա որևիցե վարկային ներդրում կամ բան, հա, մի անգամ հիշում եմ ինչ որ 500 միլիոն դոլար Տիգրան Սարգսյանի ժամանակ իբր փոքր եւ միջին բիզնեսին, ուր գնաց այդ փողերը, փոքր եւ միջին բիզնեսը Զանգեզուրի պղնձամոլիբդենային գործարանն էին հաշվի առնում, եթե փաթեթը նայ ոչ մի հաշվետվություն չէր արջ, չէ, ի վերջո կամ 200 միլիոն դոլարի զենքներ, եթե հիշում եք ազգային ժողովում հաստատվեց ժամանակին ապրիլյան պատերազմից առաջ, որը միջև պատերազմը չեղավ, այդպես էլ չեն, այսինքն դու խնդիրը վերաբերում է, որ քեզ անդադ խապել են, անդադ քաշվել ես, ու գցել են, հա, ասենց ասենք կոպիտ խոսքով, հա, եւ դու եւ ուզում են հասկանան, լավ, դու ու շատերն ասում են թե այ ռուսների հետ կամ բանը Պուտինի հետ լավ եղեք, որպեսզի քեզ չխափի, լսեք, լավ եք եղել, թե վատ եք եղել, ինքը թքած ունի քո վրա, որտեղ իր ռազմավարական շահերը բոլորին այլ են, Հայաստանի Հանրապետության անվտանգության ինքնիշխանության շահերը չեն համընկնում այդ պետության շահերի հետ, չեն կարող համընկնել, որտեղ ինքը քեզ դիտարկում որպես իր ընդամենը սպասարկող, հա, հիմա արևմուտքն ասում է քեզ առաջարկություն եմ ներկայացնում ինքնիշխան, որտեղ արևմուտքին Հայաստանը որպես այդպիսին ռեսուրսի առումով, հա, ինչ ա եղի, հա, մի հատ թող Հայաստանը բանանի, բայց ասում ա չէ, դու ձգտում ես արտահայտել, հիմա շատերը երբ որ ժողովրդավարության դեմ են դուրս գալիս որպես արժեքի, հա, իրանք սպասարկում են բեռնապետական Պուտինի ռեժիմի շահերը, հույսը ինչի վրա դնելով, որ իրանք այդ բեռնապետական ռեժիմը վերականգնելու են Հայաստանում եւ գալու են իշխանության, թե միութենական պետություն է գուբերնատորի պաշտոնը, այդ մարդիկ քացուննան բանի, քացուննան Հայաստանի Հանրապետության ընդհանրապես որպես պետության վրա,
Ինքանալինեն կամ գուբերնատոր կամ կոնկուրսի առաջ քարտուղար, իրենց երազանքն է, շատերը երազանքն է եղել կոնկուրսի առաջ քարտուղար կամ չգիտեմ գերագույն խորհրդի նախագահության նախագահ եւ այլն։ Կամ էլ դրա տակ ասենք թե բանով զան չհանենք, ծտուն չհանենք, խելոք մնանք, հա։ Ես նույնիսկ արդեն կասկածում եմ, իսկ մարդիկ այդ ովքեր որ այդպեսի, նրանք ընդհանրապես անկախությունը որպես այդպեսի արժեք գնահատում են ընդհանրապես եւ հասկանում են դա այդ պատասխանատվությունը, հա։ Էնպես որ այս իրավիճակներում հիմա միակ պետք է մենք արմատական քայլ կատարենք եւ դա պետք է անի իշխանությունը հստակ միաժամանակ աշխատի ուրեմն այն հնարավորությունների հետ։ Ես ես վստահեցնում եմ Թուրքիան վերջա չի հարցակվելու, եթե դու շատ քո համագործակցությունը սերտացնես ուրեմն Միացյալ Նահանգների հետ կամ Ֆրանսիայի հետ։ Հիմա հատկապես, երբ որ Պուտինյան ռեժիմը ուղղակի իր վերջի շնչում է, մի նայեք այդ մասնավորի զորահավաք եւ այլն, դրանք արդեն շախմատային լեզվով ասած ցունցվանգի ռեժիմ է, այսինքն ինքը արդեն ոչ մի ռեսուրս չունի եւ հիմա մարդկանց է ուղարկում, փորձում ուղարկել մսաղած իր իշխանության պահպանման համար, որտեղ պարտությունը դե ֆակտո իր համար մահա, հա։ Հիմա դու ինքը ժամանակ էլ չունի եւ չի ռեսուրս ունի քեզանով սպառվելու։ Այսպիսի վիճակեր նաեւ անկախությունից հետո առաջի ժամանակահատվածում, հասկանու՞մ եք, այսպիսի պահեր պատմության ընթացքում փոքր պետության իշխան Հայաստանն է քիչ ա ունենում։ Բարևան Բայդենի վարչակազմի օրոք, որը այսպես ցեղասպանությունը ճանաչած է, կոնկրետ ուղերձեր են տալիս։ Գիտեք, այդ ցեղասպանության ճանաչման հարցը ավելի շատ վերաբերվում է իր ազգությամբ հայ ընտրողներին։ Հա, բայց դա կարևոր է, այսինքն Թրամփի ժամանակ դու չէիր կարող ես հույսեր ունենալ։ Ինքը ավելի շատ դա է, բայց մյուս կողմից դա ուղերձեր Թուրքիային։ Իր դիրքորոշման եւ մտածման առումով։ Խոսքը վերաբերում է Հայաստանի Հանրապետության պետությանը, հա, 21։ Եթե դու երբ որ գիտեք ոնց է, երբ որ ժամանակին ասում էին Հայաստանի Հանրապետությունը Արցախի երաշխավորն է անվտանգության։ Դու չէիր կարող Արցախի անվտանգության երաշխավոր լինել, եթե դա ամբողջությամբ քո անվտանգություն համակարգը կախված էր մի պետությունից, որը իր վարկագիծը փոխելով, իսկ դու քո անվտանգության երաշխավորը արդեն չհանդիսացար։ Պարոն Սակունց, եկեք մեր զրույցը ամփոփենք հետևյալով պատերազմի, ինչպես նշեցինք սկզբի։ Չէ, բայց ես կներեք, այն հարցին պետք է պատասխանեմ, ինչ պետք է արվի։ Բացի այդ, պետք է շատ հետևողական եւ համարձակ պատերազմական հանցագործությունների կատարման մեջ մեղադրել ոչ միայն խոսքով, այլ դիվանագիտական միջազգային։ Ինչպես հասնել Ալիևի այդ պատերազմական հանցագործությունների պատժելությանը։ Ալիևի ռեժիմի կողմից պատերազմական հանցագործություն, իդեպ հիշում եք չէ՞, ժամանակին Սերժ Սարգսյանը մի այդպիսի բանը Գոր Հակոբյանին հանգուցյալ ազգային ուտանցիալ ծառայության պետին, որ ասել է, հա, Գոր Հակոբյանին, որ մի րոպե սպասեք, այդ մի րոպե սպասելը մնաց արդեն մոռացության տրվեց, հա, երբ որ խոսքը վերա Ռամիլ Սաֆարովին վերադարձնելու մասին է, չէ՞ խոսքը։ Պատերազմական հանցագործությունների թեմայով 2016 թվականի եւ այլն ոչ մի բան չարվեց, չէ՞։ Խնդիրը միայն այն չէ, որ անհատական դիմներ գնացին եվրոպական դատան, հիմա այլ են գնում։ Հիմա այս բանը ռազմագերիների հետ կապված հարցերը ունես մարդիկ են ակտիվացել եվրոպական դատան դիմելու, որ այն ժամանակ, ապրիլյան պատերազմի ժամանակ դրա մասին չէին խոսում։ Ես հասկանում եմ, մարդիկ ինքնադրսևորման բաներ ունեն, հա։ Խոսքը վերաբերում է Իլխամ Ալիևի ռազմական հանցագործությունների համար պատասխանատվության ենթարկելու քաղաքական որոշմանը։ Դա ոչ միայն պետք է գնա ՄԱԿ-ի արտադատության, հա, այդ դատարանը, դա պետք է գնա միջազգային քրեական դատարան։ Հա, միջազգային քրեական դատարանի մասին են նոր հիշում։ Երբ որ ես պատերազմական հանցագործությունների հարցը բարձրացնում եմ, վրա են թռել։ Եթե չես ու այդ թեման բարձրացնում, այո, պատերազմական հանցագործության քննությամբ եթե զբաղվեի ժամանակ, ինձ դրա համար պետք էր, որ Հռոմի ստատուտը վավերացներ, որը չարեց։ Եվ հիմա պետք է անի, նախորդ իշխանություն չէր անում, որտեղ ինքը գիտեր, որ նաև ինքը ունի որոշակի պատասխանատվություն, բայց կներեք, պատերազմական հանցագործությունների թեման, հիշեցի, հիշում եք, սպառազինությունը մրցավազքի հարցը, երբ որ բարձրացնում էի, թե դու այդ ինչ ես ասում։ Ես ասում եմ, ես ասում, որ Թուրքիան ավելի, բանը, Ադրբեջան ավելի շատ ռեսուրս ունի եւ ավելի շատ զենքով, սպառազինության ձեռքբերման առումով ավելի շատ մեծ ռեսուրս ունի, հա,
Եվ դու պետք է ասպարազունության մրցավազքի հետ կապված հարցը միջազգային օրակարգ դնես։ Ոչ թե հույսը դնես, չգիտեմ, 200 միլիոն դոլարի կամ չգիտեմ ինչքանի բաներ ռուսական աջակցության վրա միա, որը ու հիմա բան են, նորահայտ, չգիտեմ, մարգարեներին հայտնվել, հա, պատերազմական հանցագործությունների համար ներկայ իշխանությունը պետք է հետամուտ լինի Իլխան Ալիևի ռեժիմի, եւ նա ոչ միայն դա։ Եթե այսինքն պատերազմական հանցագործությունների թեման պետք է մշտապես բարձրացնել եւ պատասխանատվություն Իլխան Ալիևի եւ նրան աջակիցների։ Գիտեք, ագրեսիան կամ պատերազմի միջոցով խնդրի լուծումը դա հանցագործություն է։ Նրան աջակցողները նույնպես հանցագործներ են։ Այս հարցը, եթե դու սա է քո անվտանգության կարևոր, այսինքն մտնոլորտ ես, դուք դրանով դու դիրքորոշում ես ներկայացնում։ Հիմա, եթե դու այդ հարցը չես բարձրացնում, ապա ցանկացած ուրեմն գործողություն, որը կգնա, եւ դա մենք միշտ ենք բարձրացել, ընդդիմություն կոչեցյալը ասած կապիտուլյացիա եւ այլն, գիտեք, այդ տերմինը, այդ կապիտուլյացիայի տերմինը եւ այլն, տեսանք Գերմանիան կապիտուլացվեց, բայց ով հաղթեց ի վերջո? Ճապոնիան կապիտուլացվեց, ով հաղթեց? Հենց մի հատ բան են ասում, որ կապիտուլացվեց եւ այլն, Ռուսաստանը սա կապիտուլացվելու է, Ռուսաստան պարտվելու է եւ կապիտուլացիայի պայմանագիրակում, բայց դա չի խնդիրը։ Դրանից հետո, այսինքն մենք այն վիճակում չենք, ոչ նացիստական Գերմանիայի, ոչ բանը ստալինյան կամ սովետական միության, ոչ թե կայսերական, հա, Ճապոնիայի, մենք չենք ագրեսորը եղել։ Որը դու ագրեսիայի որևէ քայլ չես կատարել, բայց քո նկատմամբ ագրեսորներին պետքա պատասխանատվության դեր։ Այո, հարցը Պուտինին հասնել, որպես միլիարդավոր դոլարների զենքի մատակարար, միգուցե դրա համար չեն այդ գործընթացը։ Չէ, գիտեք ոնց է, այստեղ ոչ միայն Պուտինն է, այստեղ այն բոլոր պետությունները, որոնք Իլխան Ալիևի ագրեսիային, նրանք ունեն պատասխանության իրենց մասը, հա, բայց դա չի նշանակում ամբողջ աշխարհին քո դեմ բան ունես։ Խնդիրը վերաբերում է հետևալին. ով է հրահրել, ով է հովանավորել, հա, այս ագրեսիան, եւ ով որ ուներ այդ ռեսուրսը, հա, ջանք չի գործադրել, հա, որպեսզի կանխի, հասկանու՞մ եք ոնց է, որտեղ կա ԵԱՀԿ Միսկի երանախագահություն կար, չէ՞, վերջնաշուվ, երկու պետություն դեմ էին ագրեսիան, մի պետությունը ագրեսիայի մասին չէր խոսում, հիմա էլ չի խոսում պատերազմի հանցագործությունների մասին, որտեղ ինքն է հենց պատերազմի հանցագործությունների կատարողը, որի համար պատասխանատվություն է կրելու, այս փոխվել է, չէ՞, ամեն ինչը, հիմա մենք, այո, առաջինը պետք է շատ լուրջ դնենք, երկրորդը համագործակցենք, եւ երրորդը ամենից կարևորը, ի վերջո, ամենահիմքը, ես երկուսը, երկու ուղությունները որևէ արդյունք չեն ունենա, եթե դու քո ներքին պետական ապարատը, զինված ուժերը, ազգային անվտանգությունը, մենք խոսել ենք դրա մասին, հակահետախուզություն եւ այլն, կրթությունը, վերջաշուկը, հրատապ մասնագետներ չպատրաստես, բայց մասնագետները չես կարող հենց պատրաստես, է դու պետք է, այսինքն քո պաշտպանական ամբողջ կոնցեպցիան, անվտանգային ամբողջ կոնցեպցիան փոխես, դուրս բերես այդ զախողված, այլևս ագրեսիվ պետության կոնցեպտի շրջանակներից։ Շնորհակալություն, պարոն Սակունց, այս զրույցի համար։ Factor TV-ում հյուրընկալել ենք Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար, իրավապաշտպան Արթուր Սակունցին։